Այնքան ինֆորմացիա ունենք, չենք հասնում, մեկս միշտ հետևից։ Ներկայացնում եք հարգելի հեռուստատեսողներ, հարգելի հանդիսատես, որ վաճառքի արդեն դուրս եկել լույս տեսել վիտամին 2, թվով 2 DVD-ին։ Գնեք, մի կարոտեք մեզ, իրար հետ ուրախանանք, այսօր այստեղ միջանցքում էլ վաճառում եմ մեր DVD-ները, իսկ մենք այս պահին ուզում ենք ձեր ուշադրությանը ներկայացնել մի շատ գեղեցիկ համար, որտեղ բեմը արտակ են հրավիրում Արամեն Պետրի եւ Չարենց։ Համարը, որը ուզում ենք ներկայացնել, կոչվում է Հայաստանցի մի տղայի պատմություն։ Գնացինք։ Ես սիրում եմ քնել երաժշտության տակ։ Պարկում եմ, միացնում եմ իմ սիրած երաժշտությունը ու սկսում եմ մտածել։ Մտածել նրա մասին, որ ես ապրում եմ Հայաստանում ու ամեն օր այդ հասկանում եմ։ Քնում եմ տենց մտքերով ու արդեն առավոտյան ժամը 7-ին հարթնանում եմ ինձ շատ հարազատ դարձած ձայնից։ Ձայն, առանց որի ես իմ կյանքը չեմ պատկերացնում։ Ժավելի սպիրտ։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Հարթնանում եմ, միացնում եմ հեռուստացույցը ու տեսնում եմ, որ Bentley ընկերությունը 3 վաճառքի է հանել նոր շքեղ մոդելի ընդամենը 2 ավտոմեքենա։ Պուլտով անջատում եմ երազանքներս, իջնում եմ խանութ ու ճանապարհին քիչամնում ընկնեմ այդ Bentley-ներից մեկի տակ։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Մտնում եմ խանութ, սուրճ եմ առնում, գալիս եմ կանգնում եմ հերթ։ Բայց հերթս ոչ մի ձև չի ասում, որտեվ ինձանից առաջ բազմաթիվ տարեց ծեր մարդիկ առանց հերթ մտնում են ու ինձ ասում են. Տղաճա, դոլը ջայելես, կարա սпасես, ալես յան քաշվի։ Մի խոսքով միջով հերթս հասնում է, ես էլ եմ ծայրանում։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Դուրս եմ գալիս, քայլում եմ ու ինձ ընդառաջ գալիս է շատ սիրուն մի աղջիկ։ Ճաշակով հագնված, սիրուն մեյքափով։ Տեսնում եմ այդ աղջիկան ու ուրախանում եմ, ակամայից դեմքից ժպիտ է առաջանում։ Մոտենում ենք իրար, աղջիկը նայում է աչքերիս մեջ ու ինձ ասում է. Ինչո՞ շատ երկար վրես չնայեցիր այդ տելեպուզիկ։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Բարձրանում եմ տուն, բացում եմ իմ MacBook Pro-ն, ինտերնետով միանում եմ Նյու Յորքյան բորսային, որպեսզի տեսնեմ, թե ինչ վիճակում են Apple Macintosh-ի գները, ու հանկարծ դռան զանգ։ Դուռը բացում եմ ու մի հատ կին. Բալա ջան, լավ մածուն կա, կարողա ուզես։ Նայում եմ մածունին, նայում եմ MacBook Pro-ին, ասում եմ, լավ, Միկելյանոս բանկայով տվեք, վերցնում եմ մածունը ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Շարունակում եմ աշխատել ու նորից դռան զանգ, բացում եմ, հարևանս է, ինձանից պարտքով $1000 փող ա ուզում մի շաբաթով։ Տալիս եմ, որտեվ իմ վաղը մի հարևանն ա, ասում եմ, մի շաբաթ հարևանից ձեն չկա, 2 շաբաթ ձեն չկա։ Զանգում եմ հեռախոսը անջատած է, բարձրանում եմ իրանց տուն, դուռը ծեցում եմ, բացող չկա, զանգը տալիս եմ, բացող չկա։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում, իսկ ինքը էլ Հայաստանում չի ապրում։ Դուրս եմ գալիս փողոց, տխուր քայլում եմ, դիմացովս մի հատ ջիպ է անցնում ու մեջից լսում է երաժշտություն։ Ես քեզ համար, քեզ համար վարդեմ։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում, իսկ ինքը Հայաստանում ապրում է։ Ու ես անչից հոգնած որոշում եմ հեռանալ երկրից, տոմս եմ առնում շատ հեռու, գալիս եմ Լոս Անջելես, քայլում եմ հիացած Գլենդելի փողոցներով ու մի հատ ջիպ է անցնում դիմացովս ու մեջից լսում է բարձր երաժշտություն։ Ես քեզ համար, քեզ համար լսել եմ։ Ու հասկանում եմ, որ ես ապրում եմ Հայաստանում։ Այդ անչից հոգնած որոշում եմ գնալ ավելի հեռու, գնում եմ Ավստրալիա, ապրում եմ Սիդնեյում մի քանի ամիս, ամեն ինչ լավ է, բայց գիտեմ, որ կարոտում եմ իմ հայրենիքը, որտեղ իմ հայրենիքը շատ թանկ է իմ համար, ամեն մի ծառ, ամեն մի քար շատ թանկ է իմ համար, մեր ջուրը, մեր հողը, մանավանդ Երևանի կենտրոնում հողը շատ թանկ է իմ համար ու ինչի մենակ իմ համար, շատ շատերի համար։ Ու չնայած այդ ամեն ինչին որոշում եմ հետ գնալ Հայաստան, որովհետև սենց ներսից հարազատ մի ձայն ինձ հետ է կանչում։ Ժավելի սպիր։ Ու հասկանում եմ, որ ես պիտի ապրեմ Հայաստանում։ Արամ Պետրի։